Բարի լույս, մեր շատ սիրելի YouTube-յան հետևորդներ ջան։ Կլինի երևի արդեն մի 3-4 շաբաթ, ինչ ես վլոգ չեմ նկարում, բայց այսօրվանից կսկսենք նորից նկարել վլոգերը մեկ շաբաթվա։ Նոյե բանա, ուզում ասի մի ոպի մի հատ խոսափողը փոխանցենք նույն։ Ինչի՞։ Ոքե։ Որովհետև Անջևա գալիս, այո։ Անահիտը պատրաստում է, որ գնանք դպրոց։ Դիանի։ Այսօր ունենց Անձրևա գալիս ժողովուրդ, ահա որ, սելավ։ Շատ ուժեղ Անձրևա դրսում, գնանք համեխանութ պտի մտնեմ, ահա որ է Անձրևա լսեք։ Սյո, Անահիտին մի կետ զորելով տանում ենք դասին։ Եկա սախնե Վասեք, ասե, ասի, գնա, եսը չունեմ, արի, արի, կաղա իմ անակ ամարը երբ ագալու, ամարը, ամարը, գնացինք համել խանութ մտանք, արդեն տաննենք, մի հատ զավտրկանենք ու սկսենք օրը, նապա ճաշում ենք, Անահիտին գնացինք դասից բերեցինք, այսօր ամբողջ օրը Անձրևա եկել, հիմա մի քիչ բան արեց կանգնել է, հույս ունենք էլ չի գա, որովհետև անտանելի է, չնայած մի կոմից է լավ, այ ծառերը լավ ջրվեցին, այս Անձրևներից հետո այնքան էր լևոտվել ծառերը, միջալոց ինչքան ժամանակա չեմ նկարել, եկեք ձեզ ծառերը նկարեմ, տեսնեք ինչ օրի է, մոտավորապես մի ամիս առաջ եմ նկարել, մենք արդեն հասցրել ենք Կլուբնիկա էլ ուտել, հասցրել ենք արդեն գիլասն ենք ուտում, թուփն ենք հավաքել խաղողի, ծիրանների ցոգոլներն ենք կերել, մի խոսքով հեսա ձեզ ցույցամ ուրա հասել մեր բակը։ Սկսենք էստեղից, ծիրաններից, այս երկու ծիրաններն են, տակը ցանել եմ, ուրեմն պետրուշկա։ Հելե չի ծլել պետրուշկաները, բայց ինձ թվում է այսօր վաղը արդեն չէ, ծլել է կարծես թե, վայ։ Նա, ծլել է, տեսեք, ոնց որ արդեն ուզում է ծլի։ Այս սրանք, հա, ինձ թվում է պետրուշկաներն են, համենայն դեպս տեսնենք։ Հստակ չեմ կարա ասել։ Սատվածը պետրուշկա է ցանած։ Տեսեք ծիրանները քամի արեց, 3 օր խայտարակ փոթորիկ արել, սաղ, սաղտորները պարկացրել է, ավիրել է ամեն ինչ ու Ոբշմ, ծիրանները տեսեք հլը, էդ ես պետք է կապվի, չէ երևի, ես մի ճյուղը պտի կապես շատը կախվել, հա, տեսեք ծիրանները վրայի, պարկաստո ես կանը մնացել է, հույս ունենք հլը մի քիչ գուտ ենք էլ ես տարի ծիրան, դե ես կան բերկ երբեք չի եղել ոչ մի տարի, սա առաջին տարին է, տեսեք ծիրանները, եսպես, ես դեղ բազուկ ենք դրել, Վերեսատ կային կարել, սենց ծանցար էր աչ է, վերեսատ կարեցինք, վերեցինք ես կողմ, ճավիկները որ աչի, երկու հատել ստեղ կավ, ես չգիտես է ինչու ես մեկը ծրվեց, ես դու ես հետ բան արել իրան, ով ամտել ստեղ, ես մի բազուկը պարկեց, պարկել է ես մի բազուկը, ոպշմ, ստեղ արդեն տեսել եք սխտորներն է, այստեղ խնձորի ծառն է, որը հլը որ չի տվել ծաղիկ էս տարի, արդեն քանի տարի է, երրորդ տարին է ինքը չի տալիս ծաղիկ, այն մյուս խնձորը տվեց, սա չի տալիս, դամբուլն է, որը հիանալի այս տարի տվել, ուղղակի ան նկարագրելի, դե մեզ համար հիանալի, որովհետև փոքրիկ ծառեր են էլի, ասեք վրանցախ դամբուլիկները, շատ եմ սիրում ես սև սալորը, այստեղ լոլիկա, տնկած, կպելա, այստեղ էլա կպել, լոլիկներ են, այստեղ արդեն գիլասներն է, որ ուտում ենք մաներից, մայիսյան գիլասը, տեսեք կարվրում է, մի քիչ, որ ասեմ շատ է տվել չէ, բայց այնպես էլ չի, որ չի տվել, այն մի ծառը ավելի քիչ է տալիս համեմատաբար, այստեղ էլի լոլիկներ է, այս կողմը սաղ լոլիկներ է, շունը խելագարվել է, այստեղ էլ վիշնյա է, վիշնյան էլ էս տարի շատ ցանցար տվեց, որ ասեմ վիշնյան արսս ծառա, բայց չգիտես թե ինչի ցանցարոտ է տալիս, տեսեք, մեկ կամ երկու հատ է տալիս, ես ընդհանրապես չի տվել, շունը առաջին տարին կերել էր արմատից, հիմա պտի սպասենք, տեսնենք, եթե մյուս տարի էլ չտա, պետք է պատվաստվի հավանաբար, այդեղ վարդերը սա, այս տարի հիանալի են վարդերը տվել, ուղակի տեսեք ինչ շատ են վարդերը, այստեղ էլի վարդա, վարդա, բայց սա ամենամեծ վարդն է, սա ծաղիկ է, այն սպիտակ ծաղիկներից է, այս կողմը նաև չնկարեցի ձեզ բաները, այս սոխ ենք դրել,
Փոքր ուտում ենք կանաչները համովա։ Այստեղ նաև ձեզ չնկարեցի, որ բիբար էի ցանել բուլղարական, բուլղարական բիբար էի գրել ու հանել էի ու տենց փոքր տնկիներ եմ սարքել ու բերեցի տնկեցի կպան, ամբողջ շարքը բուլղարական բիբար է ու երեք հատ էլ կծու ծիծակա։ Տեսնենք որը կբռնի։ Անցնենք հաջորդ կողմ, այս տարի այս կողմը սկսեցի օգտագործել, չեմ օգտագործել անցած տարի, այս տարի բան եմ ցանել, տեսնենք որը կկպնի, հիմա մոտավոր կասեմ ինչերա ցանած։ Ի դեպ, այս երկու գազոնները գրկին առաջին անգամ այս տարի ենք ցանել։ Դեղցի ծառը, դյադի, այս տարի դեղցի ծառը իրան տվեց անցավ, գերազանցեց, ամբողջը դեղցա վրան։ Հիմա չգիտեմ որը կպահի, որը չի պահի, Աստծո որը պահեց, պահեց, շատ ուրախ կլինենք իհարկե, որ ամբողջ այս տված բերքը պահի, որովհետև առատ, առատ բերքա տվե ուղակի, շատ առատ։ Տեսնենք, Աստված տա, որ հասունանա միջև վերջ ու մենք այս տարի միգուցե այնքան լինի, որ դեղցի կամպոտ կարանամ փակեմ կամ դեղցի ջեմ, որովհետև անչափելի շատ է, բայց դե դեղց պահելը շատ դժվար է։ Այս ծաղի կամ ինչ-որ, չգիտեմ, տեսնենք ինչ ծաղի կտա։ Այս էլի վարդ, էլի սպիտակ ծաղիկ, էլի վարդ։ Այն կողմը աճել էր սեմեջկաներ, բատատիկներ, տեղափոխեցի, բայց հույս ունեմ, ինձ թվում է չի կպնի, որովհետև ասում են չի կպնի տեղափոխած բատատը, այն մեկը տեսեք ընդեղ, հենա, բատատ, բատատ, հույս ունենք կկպնի։ Անցանք առաջ, այս մասը լոբի եմ ցանել, ճիշտ է, որոշները մակերեսին ա մնացել, բայց եթե շատ ջրենք կծլի անպայման, տակը լիքը լոբի կա էլի, տեսնենք լոբի պետք է կապ ու կանաչ դուրս գա, հույս ունենք դուրս կգա։ Այս կողմը սենց ցանած է, բայց չի կպել, կարծում եմ, որ չի կպնի ու այս տարածքը կօգտագործեմ ուրիշ բանի համար, այսինքն այս անգամ ես եմ փորել, մարգերը սխալ եմ փորել էլի, բաներ, բադրջաներ, բայց չկպավ, թվում է դուրս չգա, այս տարածքը վերևէ նոր ծիլեր ունեմ, կբերեմ, կտնկեմ։ Այս կողմը բիբարներա, որոշները կպավ, որոշները չէ։ Այս շարքը եգիպտացորենա, տեսնենք եգիպտացորենը դուրս կգա թե չէ, սա էլ պետի սպասենք։ Հիմա տեսնեմ այս մասը անցնեմ, ընգնեմ սատկեմ, հա չեք, ընգնեմ կսատկեմ, եկեք գնամ ենք կոմ։ Ոյ, ուրեմն եգիպտացորեն եմ վերցրելու, մեզ ասեցին, ավես ճիշտ ինձ ասեցին մի աղջիկ կա, ասեց, որ Շուշան ջան, հենց այնպես դրեք, իրանք աճում են, հողի մեջ ուղակի դրեք, դրել եմ, սպասում եմ, որ ծլի, Աստված առաջ, կծլի, կծլի, կունենանք եգիպտացորեն, չի ծլի, չենք ունենա։ Այս կողմը ծաղկակաղամբա, տեսեք, աճեցրել եմ, սրտիկներ են ծաղկակաղամները, 10 հատից կարծես թե 8-ն է կպել, մի քիչ է մեծանակ երևա էլի, ծառերից դեռևս նոր ծաղկումա կարալյոկը, կարալյոկը այս տարի տվեց, իրան անցավ, ամենաշատ բերքը կա այս պահին կարալյոկի վրա ու չգիտենք որը կպահի, որը չէ, անչափելի շատ է կարալյոկը, տեսեք, սենց ամեն ճյուղի վրա, սենց էլի Աստծով, հույս ունենք այս տարի կզարմացնի, արժանի կլինենք մենք, որ այս բերքը մեզ մնա մինչև վերջ ու մենք օգտվենք, որովհետև շատ եմ սիրում կարալյոկ ու տեսեք, հրաշքա ուղղակի, այս միթիկա ծառը այսքան բերք որ տվեց, սա չգիտեմ, անլսելի բան կլինի։ Անցենք առաջ, այստեղ խնձորնա, որը այս տարի ներքևի հատվածները չտվեց, վերևի հատվածներնա տվե, ամբողջը խնձորա վրան ու չգիտես թե ինչի, միշտ խորհրդատուներ եղան, մենք այդ խորհրդատուներին որպես մեծ հարգեցինք ու սխալ ետեցինք մեր ծառը ու այսօր ծառերը սխալ է ետված, բայց մյուս տարի արդեն չենք լսելու այդ մարդկանց ու ետելու ենք այնպես, ինչպես որ հարկն է, որ վերևների չքաղենք այդ միրգը մեծ դժվարությամբ, ինչևից է, այստեղ բանա կլուբնիկայա, տեսեք, քաղել ենք արդեն մի քանիսը, դեռ շարունակում են կարմրել կլուբնիկաները։ Այս տարածքում տնկել եմ ուրեմն դդում, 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 դդումները կպել է հիանալի, կաբաչկա կներեք, կաբաչկա, այս տարածքը թողել եմ վարունգի ու ևս մի քանի կաբաչկայի համար, այնտեղ ձմերու կա բռնել, մի հատնա բռնել, երեք հատ էի տնկել, մի հատը բռնեց ընդամենը, ցավոք սրտի, այն շլորի ծառնա, որ այս տարի էլի մեզ զարմացրելա, որովհետև մեծ-մեծ շլորներ ա վերջապես, մեծ շլորիկներ կավրեն, ճիշտ է, մի քանի հատ է, բայց ամենայն դեպս փառք Աստծո, որ բռնեց, որովհետև երբեք չենք տեսել նորմալ է շլորի բերքը։ Նու այս կողմ էլ արդեն գալիս է
երկու հավելյալ ծիրանները, մեկ ծիրանից առ 4 հատ ենք դրել, որովհետև ծիրան շատ ենք սիրում, շատ օգտակար է ծիրանը ու ավելի շատ ենք պահածոյացնում ծիրան, էլի ջեմա, մուրաբայա, օրասարքսը որպես ուտելիք։ Հետագայում միգուցե նաև որպես օղի քաշելու համար հիանալի ծիրանի օղի կլինի։ Դա մար 4 ծառ ենք դրել։ Էս բռնելը բայց շատ սակավա, մի քանի հատ է, սա էլ է բավականին շատ ծիրան։ Ու այս տարի առաջին անգամ մեզ ասացին, որ այս խաղողը քիշմիշ է։ Տեսեք, խաղող ունենք, առաջին անգամ, խաղող, դերաստաց խաղող, թպեր արդեն հավակել եմ, նոր տարվա համար էլի եմ հավակում, մի խոսքով այդպես, այստեղ ցանել եմ սամիթ կանաչիներից, այսքանը բռնելա, ցանել եմ համեմ, բռնելա, դուրս է գալիս, ցանել եմ ռեհան, դուրս է գալիս ռեհանիկները, տեսեք, սա սերմից եմ ցանել, տեսնում եք սիրենի ռեհանիկները, կանաչ բաներ եկա, կարծում եմ, որ կանաչ ռեհանել կա, խառն է եղել սերմը, տեսնենք էլ ինչքան դուրս կգա, համենայն դեպս դուրս է գալիս հիանալի կերպով։ Այստեղ ցիտրոնը մի քիչ տեղափոխել ենք ու այստեղ տանը դրած ռեհանը բերեցինք, տեղափոխեցինք այստեղ։ Գարշոկների մեջ ինչ ունենք, գարշոկների մեջ էս պայն ունենք էս աստղծաղիկը, որը բևեռային աստղա կոչվում, այս ասացին, որ լավ խնամենք էլի կաչի, բայց նման բաները առասակ չեն աճում, աճեց ի շնորհիվ ձյաձի, որովհետև ինձ որ մնար կթափեի։ Այս մեկը չեմ հիշում ինչ արևադարձային միրգ է, կամ սա է ֆիզալիսը, արդեն կասկած կամ ինչ-ես, կամ հեսա մի հատ կցույց տամ։ Այստեղ տեսեք, ուղակի դատարկ բաներ են, սա մուշմուլայ է, մուշմուլայի ծառն է, եթե ամրացավ մուշմուլայի ծառը կտնկենք, դա աստված, այս հրավերը եմ կասկածում, որ սա ֆիզալիս է, սա չեմ հիշում ինչ է, հիշում եմ որպես ֆիզալիս, բայց նայում եմ ինտերնետով, ինքը թափվում է, չգիտեմ, պետք է չշտենք։ Սա լիմոնը, որը տվելա, սա լիմոնը, որը տվելա, սա էլ արդեն բանը, անցած տարվանից թամարիլոնը, որը մնացել է, բա։ Այսինքն բաներ, դա աստված այս տարվա բերքը իսկապես մեզ արդեն իսկ ուրախացնում է, որ կա, բայց մինչև ավարտը հասնի ու մինչև ավարտը մենք սենց հագենանք էս մեր արածով ու դրածով, մեր տանջանքով, որովհետև շատ-շատ ենք տանջվել իրականում, շատ ենք տանջվում, մեզ համար հաճելի տանջանք է, բայց կրկնակի հաճելի է լինում, երբ որ արդյունք ա ունենում, այդպես։ Այս էլ մեր բակը, այսքան ժամանակա չէիք տեսել ինչ են կարել, ինչ չեն կարել։ Քանի երեխեքը խաղում են, եկել եմ ես մոնտաժանելու, մի քիչ ամեն լվացք ունեմ, դասավորելու մոնտաժը սանեմ ու այստեղի լվացքը դասավորեմ, այնքան գործ կա տները, ինչպես միշտ այդ գործերի պահը հլե չի փոխվել, միշտ կա ու կա, հլե աշխատող չունեմ տան։ Բարի լույս բոլորի, երեք քնեցինք, մոռացա ձեզ նկարեմ, որ պարկում ենք արդեն, արթնացել եմ, արդեն սուրճ չեմ խմում, առավոտյան խմում եմ տաք ջուր, սովորել եմ ձյաձից, որովհետև առողջարար է, ձյաձի դանակներն ասերում, որովհետև այսօր համով բան ենք սարքելու ու նկարելու ձեզ համար, ապսեները լվացի, հիմա մի հատ արագանայդին տանեմ դասի ու գամ, ձյաձին է տեսեք, սրում է, ոկե, պես հարցակ է շորեք, Զենքով ես եկել։ Դդմո գոնա պուլկես։ Զենքով ես եկել։ Հա ու ինչ։ Պուլկես կորա։ Քաբաբի նախապատրաստական աշխատանքներն է տարվում, հետո վիդեո կտեղադրեմ արդեն հենց քաբաբի պատրաստման գործընթացի վերաբերյալ, իսկ մինչ այդ մի հատ ուրեմն դրել եմ մակարոնի համար, սպագետի համար ջուր ու հավքիթ եմ դրել նոյն, որ խաշվի, մի հատ նախաճաշենք ու մինչև նախաճաշը պատրաստ լինելը ապսեները կտեղավորեմ ու կգնամ անկողնը կհավաքեմ։ Հա դու գրեցի դա, չէ՞։ Տենց մարդիկ կան, չէ՞, որ սենց մենք ես ու դու լավ ճանաչում ենք։ Հա, ես ու դու ճանաչում ենք, չէ՞, որ էսի գախնիկ, հա։ Կորդ գախնիկ։ Այ թեթև մի քիչ ապրեք էլի, թեթև։ Take it easy, նացինք լավ։ Ժողովուրդը նենց բթվեցի, այն որ սենց բթվեցի, առավոտ ժամը 10-ն է, բթվել եմ ես, պդատ բթվել, լավ, հավաքեմ մի հատ բթվածի սամանները ու գնամ տուները արագ հավաքեմ, տուները արագ հավաքեմ,
Եկեք, չեմ ցանեք, եկեք։ Ա, հա, գրատիլապ։ Ինչ կատարվեց։ Հավաքեցի ծները, լվացի, ինչ որ պետք է, ամենափոշիները չեմ սրբել։ Ջաձը քնեց, գնացի մի հատ վարունգ տնկեցի, որովհետև վերևը ցանել եմ սածիլները, մի վարունգը լավ բարձացել էր։ Հացքում դադին արտնացրեցի ճիշտն ասած, չնայած ես չարտնացրեցի, արտնացավ։ Նենց զսվելի սառը եղանակ է ժողովուրդ։ Գնամ մի հատ ուրեմն լվացքը փռել եմ այն կողմը, որովհետև անձրև էր գալիս երեք ուժեղ, սա տեսնեք հողը ինչ ցածա։ Չնայած ես մասը արդեն չուրացավ, տեսեք մի հատ վարունգ եմ տնկել, ավելացրեցի, կուբնիկաները կարմրում են։ Մենք լվացքը հավաքեմ, այսքան լվացք կատենամ, որ նա չոր։ Իմ մազերը սանրեցինք, վերջապես բացվեց լրիվ մազերը, սուսի կարեցինք։ Անաջան, գնա կապի, նույն ինչ սանում, նույն։ Ժողովուրդյան, արդեն հեսա վաններ տորթներ կրնի, Աֆրիկաց ուժը պտեի սարքել, սա հավաքեցի, մեջն եմ դրել, որ չորանա բեզեն, հանեմ բաններ կսեմ, լազուրը է պածոն, կսեմ ու վերջ, մեկր ինչ աճակում եմ լազուրը, չէ չորանա, լավա։ Սերսկեցի ծառերը, մի անգամ արդեն սերսկել էի, սրանից մոտավորապես մի համիս կներեք, մի համիս առաջ արդեն սերսկել էի ծառերը, հիմա նորից է ճիճվոտ է անձրևների երեսից, ու նորից եմ, նորից սերսկեցի, հույս ունեմ այս անգամ կօգնի, ասես ինչ գոնդըղց կա, գոնե նորմալ պոհի էլի սա, բոյբոյները գզում են, բոյբոյների դեղ եմ անում չի օգնում, թողում ես բոյբոյների տակոնք են ուղակի, ինքոն շատ են, տեսեք սա անցքեր է, հույս ունեմ առավոտյան կզարտեմ, որ դեղից հետո բոյբոյներն ալևս չեն լինի, զարդերը զզվում եմ ուղակի, ինձ էլի, տեսեք, Google-ն է փորել, նորմալ։ Պիտի արդեն քյաբաբի վիդեոն գցենք, բայց ստացվեց այնպես, որ արդեն պիտի քյաբաբանենք, հետը քիչ էր, տեղափոխվեց վաղվան քյաբաբը, իսկ ես ուր քյաբաբի մսից մի փոքր վերցրեցի, կոտլետներ սարքեցի պյուրեով, ես էպ իլվա մարակ, պյուրե Երեխեքիներ մի ժամից կքնացնենք, ես կանցնեմ մոնտաժի, անա այդ նեն դասերը վերջացրել ավ։ Տղես նստեցինք, վաղուց տանք չենք խաղացել։ Դեն տեղ իրա լալա ֆանֆանով է խաղում, մենք էլ ստեղ տանք ենք խաղում, պապան է դուրս է նստածը ծաղիկների ծառերի մոտ։ Բույս, գնում ենք դասի, ուշանում ենք մի 3-4 րոպե, գնանք դասի, մի տարակ մտեմ խանութ ու գամ տուն։ Մտա մի հատ զավթրակ անենք, որ արա գերի որ աղջիկները պիտի գան մազերս բոտոքս անեն, հասցնեմ, կերժամ ժամանակ ունեմ։ Աթևն են եկել, այսօր որոշել ենք դուրս է անենք, բայց բոտոքս ենք անելու, այսինքն կերացին չենք անում էր, բոտոքսը ինչ համ էր։ Մազի վերականգնում, սնուցում, փայլն է վերականգնում, ճյուղավորված եթե ունենք փակում է, առողջացնում է մազը, ու շատ լավ սկսում է աճացնել։ Այդ որ հարցում էիք, ինչով ես խնամում մազերդ, խես, ոնց ես խնամում, սենց էլի էլի արեմ էրին բոտոքս մազերը, չէ՞ է։ Հա, առաջինը բոտոքս ենք արել։ Երկրորդը բոտոքս։ Կսեցին արդեն աղջիկները բոտոքսի նյութը, թողել են 15 րոպե բոտոքսը մնա, որ հետո արդեն բանով հարթուկով չորացնեն։ Հեսա վերջն արդյունքը կտեսնեք, ինչ հայրանից ներկայացնում բոտոքսը արդեն մերին ասեց, ինքը խնամքա վարսելի, նաև որ նա կարևից պաշտպանվելու համար հիանալի միջոց ամբրանը, որ ծով եք գնում հանգստանալու բան, արևից մազերը չորանում, ապշրվում է, ինքը թույլ չի տալիս, պաշտպանի չերտա ստեղծում, ու մի որը ժամանակ է դենց հարթ ուղիղ կմնա, բայց կերատինի պես չի էլի ինքը պալուկում։ Հեսա կտեսնեք, շատ լավ է, օգտակար է, հավեսա, մի զրկեք բուժում է, հա, մի զրկեք ձեզ այդ հաճույքներից, ինքն էլ թանկարժեք հաճույք չի, այնպես որ կարող եք հանգիստ դիմել, ես մերի ենց էջը թողել եմ, գիտեք, մի հատ էլ կթողնեմ տակը։ Սիմ ջան, չէ, Ազատ ջան, ուզում ես գնա սալոն, մի հատ են մազերդ ինչ վիճակի է։ Շեցին աղջիկները, գնացին արդեն, հիմա ձեզ ցույց տամ, թե ինչ եղավ, ասեմ, որ վարսերս ահա որ շատ է երկարել, լսեք։
ան չափերի շատ է երկար է ու այս բոտոքսը հավելյալ օգնում է որպեսզի ելի երկարի այնպես որ եթե դուք երեք ուզում անել ձեր վարսերը բոտոքս ապայման դիմեք աղջիկներին հրաշքա ուղակի վարսերի բոտոքսը ավելի եմ սիրում քան կերատինը կանայդին բերենք հետո գանք քյաբապանենք մեյքափ եմ արել որովհետեւ վիդեոյի մեյքափի կրկնում կարող եք Instagram-ում տեսնել տուն ես մի քանի հատ գործ ունեմ անելու լվացք փրել մինչև ձյաձը արդեն նախապատրաստական աշխատանքներ տեսնի որ քյավապը սարքենք որովհետեւ սոված սատկում ենք հիմա բարի տոմներս ներս իրնա մոստե սոված չես պալալաշի տալալոմ պալալարի տապալոմ շեապլու շաբալաշի պալալոմ բալալաշաբալալոմ բու ինչ ենք անում մենք մարիան խաղում անայտը տանկ դենգենգ մենք անայտը ինչ են բանան այ մենք է տանկ ենք այսինքն նոյ տանկ խաղում ես նայում եմ Էսը պիցա ենք սարքում ոչ վայ Բոլորի դարտնացել են կանանուխին տանում ենք դասի անանուխը լպտտվի Հո Բան չասի Իսկ ով երեք մեյքափը չի մաքրել այ այս աղջիկը Այո դուք կմաքրեք անպայման Սովորություն է դարել ուշանալը մեզ մոտ միջերդ շատ վատա Գոնե 3 րոպե ուշանում ենք Գնանք աչքերս մաքրեմ չի կարելի Բայց ինչի համար Զերդ կա երկ բան Ուն Արևտուր եմ արել, եսի արևտրի վիդեո չեմ անի, արագ ցույց կտամ ինչ եմ արել։ Գնա։ Լվացքի փոշի, ես ինչ անում եմ, նույնը տանում եմ դիմա տեղերը։ Լվացքի փոշի։ Կալաս։ Ահա։ Պիցայ եմ արել վիճինաներից։ Սիգարետ։ Մարոշնի, ոչ կյոնքս։ Մարոշնի, ոչնա, մայոժնի։ Լովի։ Չորսակ հաց, ես հացերի, պամիդոր ու բիբան մի հատ էր մնացը, խանդում, պանիր, հալվող պանիրը, որ պիցա սարքենք, կեչուպ ման ես պիցայի համար էլի, սասիսկա պիցայի համար, հետա խանորը դնեմ, մատում տան համար, պիցայի համար սում, կոկակոլա լայմով, ու էլի սիգարետ, ու էլի Այսքանը ճաշակ կանեմ, նախաճաշակ ու շարունակենք։ Բացի հավաքեցի մի հատ դե պատուհանները ահա վրա որտեղ անձրևները։ Մի հատ էսա կչորացնեմ։ Ինչու՞։ Մի հատ էսա կչորացնեմ։ Ոց հետո էլ խմորը կդնեմ պիցայի։ Հավաքեցի հիմա խմորը կդնեմ, որ հունցվի։ Որը միացրել եմ դրոժվի հացի սովորական, սովորական հացի խմոր եմ անում դրոժվով։ Ցուլոտ։ Հիմա կհունցվի, հեսա, բաղադրատոմսը թողնում եմ այստեղ, մի անգամից հունցում եք, սաղիրայի դու թողնում եք։ Ոծելի պատճառով ոշտներ հավաքել եմ, չեմ հասցնում մեկ հապս աչկերիս մատրեմ, էս եղավ բան, ասա, կարող այն չի չէ։ Պրաստում է, որ գա պիցա սարքի։ Խմորը տեսեք արդեն ինչ ա եղել։ Նոյը հիմա սասիսկան պիտի բացի։ Բաբշում սկսեցինք։ Խմորը պետք է արդեն բացեմ սրանց վրա։ Երկու հատ մեծ եմ անելու, երկու հատ փոքր։ Այսինքն երկու հատ մեծ, ապրես թողած։ Ձեթով եմ բացում։ Ապրես։ Իսկ սասիսկան ու մեկ էլ վիճինա ճորկելու եմ, որտեղ տենց ավելի համով ալի։ Ես կարող եմ արագաց ռուշուտա
Տեսեք ինչ հրաշք է խմորնեղ է, ուղակի նկարագրել չեմ կարող, մինչև մենք պատրաստենք նաչինկաները, խմորը կբարձրանա, հիանալի խմոր է, ձեթով բացում եք միատ ալյուր չի մնում, իդյալական ալիմ է։ Այս ընթացքում նոյը ծորկում է սասիսկաները, ես պատրաստում եմ սոուսը, սոուսը ինձ մոտ կեչ մամաբանը տոմատ ու մայոնեզ աղով, խառնում եմ, դա կսում եմ առաջին շերտ, վրան լինելու է, բանը, բիբար, լոլիկ, սախարնած վիչինայի հետ, պահատոյացված սուկ, վրան զեյթուններ և պանիչ, ասքան է, գնացինք։ Եվ վերջ պատրաստա, հիմա պտի արդեն սարքենք, եստեղ վիչինանը սասիսկավ, եստեղ պանիչնը, արիգանո եմ ավելացրել սոուսին, եստեղ սիրանք են, վրան կարող ունի նաև զեյթունը սև, հիմա ինչ եմ անում, ծայրելը որպիսի չմնա, ու թապվի, պանիրը մտնում մեջերը ու փակում այսենց, հասկացաք, նոր վրան կսում, գնացինք։ Երջ ժողովուրջան հիանալի բիցան պատրաստա արդեն, գնալուն միատ վրաներն է զեյթունը դնեմ ու թախում ենք պատրաստա, են մեկը մեջն է տսեք նոցանգում, ենի պատրաստան դեղ կտրտաց, ես էլ հելը չէ պածնա։ Որոցի սարը խմոլ եմ, դրե որ կարնամ գնամանային բերեմ Հա, արև ես բերել եմ խամորը։ Ինչ է ասել։ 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 Հա, սոված եմ, հա, այ։ Անջո, դիր։ Չենք էլ նայն շպիտցայ եմ աման ես որսարք է։ Կողքի է պանիր։ Չեր ջուգին, պանիր ասախ մեջը։ Մամայի սարկատ եշկերի, այգիվա։ Սյո, համի դե, համի որուտ ես։ Վիջոնը կարեցի բիկտոկի համար, կարմիր պամադա եքսել, եթե ուզում եք կարող եք վիջոն գնալ և տեսնել ինստագրամյանի մեջում կամ տիկտոկյան հարթակում, ես օրը, չի գիտեմ ես բան ես ես համար ինչ նկարեմ, որովհետև նկարլու բան ոչ դե չկա, կա, ուղակի ես նստաց ամուսնուս հետ վայելում եմ ամառային այգին, ամուսինուսովը, ձյաձը, ձյաձը լը ձերքով արա, լավ է, պեսակ, ջիրվում է, երեկոյան ժամերին ենք տեջիրում, պետք է գնամ այն հրաշք լվացքը հավաքեմ և մի տոննա ուրիշ հրաշք լվացք կախեմ, ու այսօր կավարտեմ ամբողջ լվացքիս հետ կապած գործերը և երևություն արտահայտության ես համար մոտավորապես 10 հատ պարան լվացք ունեմ դասավորելու ստուդիայում, հավես չունեմ ուղղակի։ Բա, կստաց ես կոլան ունես լավն է ժողովրդ, լայմի է, համով էր, գրածը չի առանց շաքար, ոնց որ ձեր առնեն, ուժեղ քամի արեց, փոթորիկ միատ չգիտեմ ինչ արեց, ջրեված այգին էլ չենք ջրում, հերիքացի խաղ են լինում, լվացք պրեցի, մի աշխար ու կես լվացք պրվեց ստեղ, այս լվացք ամ վերջա։ Հիմա եկեք ձեզ դեղծը սուստեմ, դեզեք իչ կարշա դաղծքա, օրորի ավելի այրևում դեղծի քանակը, ու տոլկը նա ետս մադրեց է։
Դաշտա, շտայտա։ Իս բոլորիդ Անահիտին տանում ենք դասի։ Պաչիցը լնգավ։ Մաշկս լավ հարթացել է։ Գնալով մաշկս ավելի է լավանում։ Իսկ ես կարնանային բաներն է վերացավ։ Չաջել է։ Դուն ապսեներելի բանը մի խոսքով գործ է ստանեմ, որովհետև ձյաձի գործ է, ու մի ձայնակություն ունի, պետք է թավակեմ ստուդյան էլ, ոպշում թրան։ Որոշել ենք պատրաստել լամաջո, բայց մանղալի վրա, ենպես որ կտեսնեք հաջորդ վիդյոյում։ Ճաշում ենք։ Տեկտա։ Դենանքը լտակը չկա, անգած ծիրանի, բան։ Ցոգոլիկ է հավաքենք, չկա։ Ցախ հին ցոգոլիկներ են, ակշտո կարիք չունենք հավաքելու։ Մենք էստեղ ոնց է իրավիճակը մեր, ամեն բան հիանալի է։ Ու ինչ լավ բացվել այս ֆիզալիսս, մի խոսքով լավ։ Լիմոնչիկի կաք մայ լիմոնչիկի, ոտ լիմոնչիկ մոյ ռեստյոտ, էխ լիմոնչիկի, վի մայ լիմոնչիկի, вы растете у Сони на балкончике. Ох, гнатин клев. Баку маме бан. Лава. Кока-кола. Гнатин. Бак на ты хавак ты. Тев макияж анем. У гнам ананухис печем. Որ ստիլաժ ունեմ պաների համար, կսվերիքներից համար պտի գամ դասավոր եմ, հլը չեմ էլ իմ ուղոր կարը, միացտեղ ուղոր կանեմ ու դասավոր եմ։ Չպարվեցի դուրս ենք գալիս։ Կմետը։ Ինչպես միշտ, ամենը վերջում։ Ուն առևտուրը հիմա սենց ցույց կտամ, առանց ին վիդեո չեմ անի։ Հաց։ Ույ։ Հաց։ Անջան կտնես տեղը։ Պաղ-պաղակներ։ Նույջան կտնես տեղը։ Դիշտ։ Ես էլ ես եմ սիրում։ Այս եստան ես եմ սիրում։ Մեծ ուժեմա։ Վարում պամիդոր, անես կտնես տեղը։ Կորիչկի։ Դիցակ։ Ես սրանք խալոդինիկը բաց առած տոպրակ դիր արևս։ Սիգարետներ, օղի, կոֆե, նոյի համար ես պատրոններից եմ գտել առանձին, որ կարան երեխեն կրակի նորմալ, էլի կոֆե, մարշմալով երեխեքին, ու այս ենց հետաքրքիր բան եմ արել, դրոշներն աշխարհի, պտի սովորենք իր այդ ինքնակպչուններով, լսեք, ոչ կոտրվել է, ոչ չեմ կոտրված մեջը, ատենցերը, հատ, հողջում, ոչ ինչ, սպագետի, թեյեր, մակարոն, տրիգորիչկի էլի, բաստուրմայի համով, կոֆե, նոյն մետ, նասկի ու ալուր, ուներ 8000 տրամ, 9000, Ջան, լամաջոներն է սարքեցի, վիդյոն արդեն տեսել եք, ինչ մնաց ինձ ես ուր անելու, ինձ մնաց ջոն, ծամուն է գտնակելը, լովսը, ինձ մնաց ապսեները դասավորեմ, լվանամ, ու շորերը, լվացքը դասավորեմ ու արդեն կավարտենք, որոշել եմ, որ վլոգերը կլինի մինչև ուր պատորը, շաբաթ կիրակի օրերը ես կզբաղվեմ մոնտաժ կանեմ, եթե հավես ունենամ էլի վիդյոներ կնկարեմ ձեզ համար, բայց որպես այդպեսին վլոգը կլինի երկուշաբթից ուրբաթ աշխատակային օրերի համար, այնպես որ սիրում եմ բոլորիդ շատ-շատ, կհանդիպենք մյուս շաբաթ։